Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն Ռուսաստանի Դաշնության և Ուկրաինայի պատերազմը դարձել է առիթ նաև Ռուսաստանի համար, որ այս ընթացքում ինքը իր մեջ հասկանա, թե ով է իր բարեկամ, ով բարեկամը չէ։ Եթե այսպիսին լիներ, մենք արդեն 20 թվականից հասկացած կլինենք, թե ովքեր են մեր բարեկամները, ովքեր են մեր թշնամիները, մեջքից արվածողները։ Փառք աստծո, որ մենք դա հասկացել ենք միջև 20 թվականը, հույս չենք ունեցել ընդհանրապես, որ հապկը կմիջամտի պատերազմին, կամ ինչ-որ մեկ թթու խոսք կասի պատերազմին, և դա այդպես էլ եղավ, հապկը ոչ միջամտեց, ոչ էլ Ադրբեջանի կոպտող և սաստիչ հայտարարություն արեց։ Հապկը իր ձեռքերը լվաց Հայաստանից ու մի կողմ քաշվեց, հիմա Ռուսաստանը Հայաստանից պահանջում է ավելի։ Հայաստանի Հանրապետությունը, քանի որ հանդիսանում է ՀԱՊԿ-ի նախագահող երկիր, Ռուսաստանի Դաշնությունն էլ գտնվում է պատերազմի մեջ, ըստ Ռուսաստանի, Հայաստանը պետք է դրանից բխող հայտարարություններ կամ օգնություն ցուցաբերի պատերազմի մեջ գտնվող Ռուսաստանի Դաշնությանը։ Քանի որ Ռուսաստանի Դաշնությունը որոշ տարածքներ արդեն սեփականաշնորել է, այսինքն այդ տարածքներում տեղի ա ունեցել ԱՆԿՎ ու ժողովուրդը որոշել ա, որ սա այո ռուսական տարածք ա, Ռուսաստանն էլ ասում ա, դե որ սա ռուսական տարածք ա, էստեղ ընթանում ա պատերազմ, մեր վրա կրակում են, ստացվում ա հետևյալը, որ ՀԱՊԿ-ը պետք ա գործի, բայց ՀԱՊԿ-ի անդամ պետությունները այդ տարածքները ոչպես Ռուսաստանի մաս չեն ճանաչել և արդյունքում իրենք ընդհանրապես գործելու որևէ հնարավորություն նույնիսկ չունեն։ Ռուսաստանի Դաշնությունը ինչքան էլ ստիպի, ինքը չի կարող ստանալ իր ցանկությունները, որոնք են ՀԱՊԿ-ին մտցնել այս պատերազմի մեջ, որովհետև խնդիր կա այս պատերազմում հաղթելու։ Եթե մինչև պատերազմ սկսել իրենք մտածում էին արդեն որ տարածքը ինչ անունով են կոչելու, արդեն որոշել էին ով ա լինելու որոշ տարածքների ղեկավարը, արդեն իրենք մտածում են ոնց անեն, որ չպարտվեն։ Խորը հիասթափություն է ապրել Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը իր հնարավորություններից, բայց ըստ էության իրենք ոչ թե հիասթափվել են իրենց հնարավորություններից, այլ իրենք ուղղակի թերագնահատել էին Ուկրաինային և նրան աջակցող պետություններին։ Այնպես որ ստացվեց հետևյալը, շատ վատ հետախուզման պատճառով և շատ վատ ռազմական գիտելիքների պատճառով այսօր Ռուսաստանի Դաշնությունը կանգնած է պարտության շեմի, դեռ մի բան էլ մեզ են մեղադրում։ Եվ այս արդյունքում մենք տեսնում ենք, որ երբեք իրենք մեզ չեն աջակցելու, չնայած նրան, որ Հայաստանը խոսեց վերջին շրջանում մի քիչ կոպիտ եղավ Ռուսաստանի հետ, ինչը որ արժեր և տեղին էր, փոխվեց տրամադրությունը Ռուսաստանի իշխանության, սրանք արդեն որոշեցին, որ պետք է մեր ականջին ինչ-որ բաներ հասցնեն, որ ոչինչ, հեսա կօգնենք, ամեն ինչ լավ կլինի և նմանատիպ հայտարարություններ, բա ոնց կլինի, Ռուսաստանը Հայաստանի բարեկամն է և այդպես Հայաստանը չի կարող մնալ անտեր վիճակում, արի ուտես, որ մնաց Հայաստանը անտեր վիճակում և Ռուսաստանի Դաշնությունը դա հանդուրժեց։ Ընդհակառակը իրենք մեզ տեսնում են որպես Ռուսաստանի թշնամիներ, որպես Եվրոպայի և Ամերիկայի դաշնակիցներ, դրա համար էլ մեզ չեն աջակցում։ Չնայած նրան, որ այս ընթացքում Ռուսաստանը հայտարարություններ արեց, բայց միևնույն է ոչ մի աջակցություն չկա ու չի լինելու, որովհետև այդ հայտարարություններով ամեն ինչ կարելի ասել ավարտվում է։ Ցավոք սրտի Հայաստան այս պայդրությամբ դաշնակիցներ չունի, միայն ունի մեկ աջակից պետություն, որն էլ երևի թե խեղճից բխող աջակցություն է ցուցաբերում, դա Եվրոպական պետություն Ֆրանսիան է, մեկ այլ պետություն այդպիսին սրտացավ գոյություն չունի։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է, Եվրոպացի դիտորդական խմբերը Հայաստանի Հանրապետությունում են արդեն մի քանի օր է, և նրանք արձանագրել են ադրբեջանական կողմի խախտումներ, ադրբեջանական զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս, ոչ թե 10 մետր, 100 մետր, այլ կիլոմետրերով ներխուժել են Հայաստանի սահմաններից ներս ու տեղակայվել են ու զորքեր են կուտակել։ Եվրոպացների մուտք գործելուց հետո ըստ էության որոշ հատվածներում ադրբեջանական զորքերը հետ են քաշվել, որովհետև իրավիճակը դուրս էր գալիս իրենց վերահսկողությունից, և եվրոպական ճնշումների արդյունքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշում կայացրեց, որ ճիշտ կլինի հետ դառնալ իրենց նախկին դիրքեր, Ադրբեջանի համար հիմա կարևոր է այս ընթացքում
իրենց ժողովրդին համոզեն, որ ուզեն թե չուզեն, իրենք կանգնած են խաղաղության առջև, և բնականաբար այս դեպքում իրենք Հայաստանի Հանրապետությունից որևէ տարածք ուզելու և նման պահանջներ ներկայացնելու իրավունք չունեն, որովհետև իրենք ստացել են Լեռնային Ղարաբաղը, Հայաստանի Հանրապետության հետ Ադրբեջանը չունի որևէ խնդիր, եթե Ղարաբաղի այն շրջանները, որոնք իրենց պետք է հանձնվեին, հանձնված են, այլ տարածքային կոնֆլիկտ Հայաստանի և Ադրբեջանի մեջ չի կարող տեղի ունենալ, որովհետև կան հստակ քարտեզներ, որոնք արձանագրում են Հայաստանի և Ադրբեջանի իրական սահմանները, և այդ քարտեզներով էլ պետք է տեղի ունենա սահմանազատումը ու սահմանագծումը, որից հետո, ինչպես որ տեղի է ունենում նորմալ պետություններում, հիմնականում լինելու է հետևյալը, եթե իհարկե այսպես կլինի, բայց 90%-ով այսպես է լինելու. Պաշտպանության բանակը չի կանգնելու սահմանի կանգնելու են սահմանապահներ, որոնք դիտորդական աշխատանքներ են տանելու սահմանախախտերին, բռնելու և հայտնաբերելու համար։ Զորքերով, զենքերով, զինտեխնիկաներով սահմանին չեն տեղակայվելու, այդ ամենի չտեղի ունենալու այլ վայրում, և բնականաբար այս ամենի չնպաստելու է սահմանին խաղաղության։ Տանկերով, զենքերով, ամենի չպետք է հետ քաշվի, և այս դեպքում միայն հայ-ադրբեջանական սահմանին կլինի բոլորի երազած այդ խաղաղությունը, որի համար էլ բոլորը այսքան պայքարում են։ Ադրբեջանի նախագահը, քանի որ վարում է ռազմատենչ քաղաքականություն և իր համար նշանակալին այն է, որ ինքը հնարավորինս ավելի շատ տարածքներ կարողանա Հայաստանից խլել, չի կարողանում Ալիևը բացատրել իր սեփական ժողովրդին, որ այն ինչ վերցրեցինք, էս էր։ Սրանից այն կողմ Սևան, Երևան, էս ամեն ինչ իրենց համար ուղղակի երազանք է, որը ի կատար չի կարող ածվել, որովհետև դրա դեմը առնելու է ոչ թե հայկական բանակ, այլ ամբողջ աշխարհը։ Եվրոպացիները կանչում են Ալիևին իրենց մոտ, մինչև վերջ սեղմում են Ադրբեջանի նախագահին, հասկանալու համար, թե ինչու է Ալիևը նման ագրեսոր քաղաքականություն վարում, և ինչու է ինքը իր ժողովրդին համոզել, որ բոլոր տարածքները պետք է գրավեն։ Այդ ինչպես որոշվեց, որ Ադրբեջանինն է Երևանը, այդ ինչպես որոշվեց, որ Սևանն են ուզում, և այդ ինչպես որոշվեց, որ առանց Հայաստանի Հանրապետության իշխանությունների կամքի Ադրբեջանը պետք է Հայաստանը ճեղքի և միջանց կստանա։ Սրանք իրենք իրենցով որոշեցին, որ իրենք պետք է միջանց կվերցնեն Հայաստանից, և Հայաստանը ուզի թե չուզի պետք է տա, եթե չտա, ուրեմն զենքերով, զորքերով կմտնեն, կճեղքենք, ասեն եկեք ստորագրեք, որ միջանցքը մերն է։ Հակառակ պարագայում կշարունակվի նոր տարածքների գրավումը ադրբեջանական բանակի կողմից։ Փորձեցին էս ամեն ինչը բնականաբար անել Ադրբեջան